Ինչ է IEP-ն, I Individualized E Educational P Plan, անհատականացված կրթական պլան։ Սա տրվում է երեխաներին ամերիկյան դպրոցներում, այն երեխաներին, որ ասենք իրենց դասընկերներից ինչ որ պատճառներով ավելի թույլ են կամ ասենք ունեն ֆիզիկական խնդիրներ, հոգեկան խնդիրներ, ուսուցիչը պարտականություն ունի այս երեխային առանձին ձևերով դասավանդի, դրա համար գրվում է այս պլանը։ Եւ ասեմ, արժան բան չի, որ պետությունը տրամադրում է, մեծ բյուջե են տրամադրում, բայց դժբախտաբար մեր հայ ծնողներից որոշները փոխարեն իրենց երեխաներին օգնեն եւ այս սերվիսները ստանան, ասում են երեխիս լեյբլ կանեն, կպիտակավորվի, կմտնի երեխայիս ռեկորդի մեջ, պիտի վերանա այդ մտածելակերպը, քանի որ ծնողը առաջին եւ միակ մեկն է, որ կարող է իր երեխային օգնի, թող մի տարի IEP ունենա, 2 տարի, թող հասնի իր դասարանցիներին եւ 60 տարի, 80 տարի ձեր երեխան ուրախ ու երջանիկ ապրի։ Բայց եթե չստանա այս սերվիսները, երեխան այդպես անընդհատ ինքը կզգա, դասարանում չի հասկանում, մյուս ընկերները առաջանում են, քիչ-քիչ դպրոցը կթողնի, այսինքն դպրոցն էլ չի ավարտի, ուր մնա, քալեջ գնա, համալսարան գնա։